Սոնան ու Արմենը 8 տարի իրար հետ էին։ Որ շրջապատումս մարդիկ անթադ բաժանում էին, այս զույգը ոնց որ օրինակ լիներ, որ կան մարդիկ, որ չեն բաժանում, բայց իրանք էլ ամուսնացան, 2 տարի հետո բաժանվեցին։ Այսել ովոն ու Հասմիկն են, 4 տարի իրար հետ էին։ Իրար շատ էին նման ու ես իրան շատ էի սիրում։ Հա լսում էի, որ բաժանվում միանում են, բաժանում միանում են, բայց այս անգամ դենց էլ չմիացան։ Way over there on the sunset, get louder, each one better than before.